Որ ամենակարևորն է, որ ուզում եմ հատուկ շեշտել, մենք շուտով ավագանու նիստերից մեկին պետք է նաև անդրադառնանք արտոնյալ խմբերին, այն խմբերին, որոնք որ ունենալու են զեղչային համակարգ հանրային տրանսպորտից օգտվելիս, եւ դա վերաբերում է եւ ավտոբուսներին, եւ մետրոպոլիտենին, եւ տրոլեյբուսներին, եւ դրանք լինելու են եւ դպրոցականներ, եւ թոշակառուներ, եւ հատուկ խմբեր, որոնք որ դրա կարիքը ունեն, եւ այս դեպքում մենք նմանատիպ զեղչային համակարգը կիրառելու ենք իրապես այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ իրապես դրա առաջնային կարիքը ունի, եւ կարծում եմ մենք արդեն հիմա այս փուլում որոշակի քննարկումներ ունենք, գալիք նիստերից մեկում նաև ընդունելու ենք արտոնությունների փաթեթը, եւ հարգելի գործընկերներ, կարծում եմ այս աշխատանքը պետք է շարունակել, պարոն Կիրակոսյան, ամբողջական անցումը մինչև